Տիկի Թովմասյան, մի գնացեք, ձեզ բանն եմ ասելու, մի գնացեք։ Հանդուրժող եղեք քաղաքական խոսքին։ Ոչ, հանդուրժող եղեք, խնդրում եմ ձեզ, դուք մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահն եք, խնդրում եմ լսեք, չեք հասցնի ձեր սենյակը հասնեք։ Այս հանդուրժողականության մասին է խոսքը, պարտվել ենք ոչ թե մենք, այլ պարտվել եք դուք, որպես մեր խմբակցության անդամ, որպես հայ մարդ, մենք բոլորս այդ ճակատամարտը պարտվել ենք։ Ճիշտ է, ճիշտ ժամանակին դուրս գալը կարելի է միշտ ձևակերպել, որ ես դրա հետ կապ չունեի։ Քաղաքական խոսքի նկատմամբ հանդուրժող եղեք։ Ժողովուրդ, սա քաղաքական խոսք է, հա՞, լուրջ։ Սա քաղաքական խոսքի հետ ոչ մի աղերս չունի։ Տիկին Մկրտչյանը, որը որ արդեն հայտնի է, որ ինքը երբ որ խոսում է, իրան թվում է ինքը մենակ այդ ձևերը գիտի, ինչ որ ձևակերպումներով, որոնք հետո կարելի ասել, որ դա դե վիրավորանք չէր, դե բայց ասեցի եւ այլը, ասենք փորձում է անընդհատ դահլիճում հրահրել Բախում։ Ես հասկանում եմ, որ թե փորձը, թե գիտելիքները չեն բավարարում, օրինակ Տիգրան Աբրահամյանի պես, որի հետ ես ունեմ գրեթե բոլոր հարցերում անհամաձայնություն, միտք ձևակերպել։ Եվ միտքը ձեր աշխատումը մի ուղղությամբ, ոնց մի հատ խայթոց մտցնեք, որ այս կողմից ինչ որ արձագանք լինի, դուք էլ զոհի կարգավիճակով դուրս գաք եւ լուսանկարներ հրապարակեք։ Բայց ոյ, այո, ես ուրախ եմ, որ ձեզ դուր եկավ իմ ասածը։ Շարունակեմ, ներողություն, լրություն դահլիճում, լրություն դահլիճում։ Բայց դա քաղաքական խոսք չի։ Մենք ստեղ նստած ունենք քաղաքական գործիչներ, որոնք իրենց պարոն Ռուստամյանի քաղաքական խոսքը, ես նորից եմ ասում, իր հետ էլ համաձայն չեմ, տենց բան չկա, որ խոսումը համաձայն եմ, բայց այնուամենայնիվ մարդը քաղաքական խոսքը ասում, ես կարամ ասեմ, մարդը քաղաքական խոսք չի ասում, դուք ինչ կապ ունեք քաղաքական խոսքի հետ, դուք ու Մկրտչյան, մի խոսեք տեղից, հիմիկվա ձեր պահվածքը ուշ, ես էլ կարող եմ մուլտ հերոսների օրինակներ բերել, ոչ մի վատ բան չասելով, բայց բոլորը կհասկանան, թե ես ինչի նկատի ունեմ, բայց չեմ անում, չէ՞։ Տիկին Մկրտչյան, սյունյաց ողջույնը, լռություն դահլիճում, պարոն Եղոյան, սյունյաց այսօր կարծում եմ իր հասցեատիրոջը գտավ, կամ հասցեատերին, հիմա լրեք ու շարունակեք, պարոն Սիմոնյան։ Ուրեմն, շարունակելով խոսքս, ուզում եմ ասել, որ եկեք տարբերենք քաղաքական խոսքը եւ շոուն իրարից, որը զրո ազդեցություն ունի։ Բոլորին ասում եմ, առաջին հերթին ձեզ, քաղաքական դաշտը ապացուցել է։ Ներողություն, պարոն Սիմոյան, ներողություն, քաղաքական դաշտը ապացուցել է։ Լռություն դալիճում, պարոն Հակոբյան, լռություն, Տիկի Մինասյան, լռություն, ներողություն, պարոն Սիմոնյան, կանոնակար օրենքի համաձայն, Տիկին Մկրտչյանին հայտարարում եմ նախազգուշացում, շարունակեք։ Քաղաքական դաշտը, պարոն Եղոյան, իսկ հիմա արդեն նաև պարոն Եղոյան, լրեք եւ թողեք շարունակվի ելույթ։ Ես խնդրում եմ իմ ժամանակը վերականգնեք, էլի։ Վերականգնեք, պարոն Սիմոյան, ժամանակը։ Պարոն Վարդևանյան, դուք շատ եք տեղից խոսում, մի խոսեք տեղից։ Շարունակեք։ Ես խնդրում եմ վերականգնեք իմ ժամանակը։ Ես ձեզ վստահեցնում եմ, պատմությունն է դա ապացուցը, ես չեմ ասում, դա այն ընթացքում քաղաքական, որ ինչ որ քաղաքական գործիչներ որոշեցին նման ոճով այս դահլիճում կամ հրապարակներում ելույթ ունենան, իրանք դառան մեմ ու դառան քաղաքական դիակներ, տենց մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող է տենց մտնում գրում են, ասում են, դու իմ սրտի պատգամավորն ես, մի 10 հոգի ինչ որ ակնկալիքով, բայց այնուամենայնիվ այդ քաղաքական գործիչները չակերտավոր դադարեցին քաղաքական գործիչ լինելը, սա փաստ է, կարող եմ անուններով ասել։ Հետո ստեղ մի շատ կարևոր միտք հնչեց, երբ որ ասում եք, ինչ որ
ազգային ժողովի նիստերը սկսվեց նրանից, որ փորձվում էր անընդհատ ինչ-որ որակումներ տալ, թե մեզ, թե քաղաքական թիմի տարբեր ներկայացուցիչներին եւ այլը, բայց հարգելիներս, քաղաքական որակումներ տալու համար շատ բարենպաստ պայմաններ կան նաեւ այս թևում, բայց մենք դա չենք անում, զուսպ ենք մնում։ Գիտեք, նույնիսկ երբ որ ընդդիմադիր գործնեությամբ էինք զբաղվում, մենք մեզ իրավունք չէինք վերապահում այստեղ նստած մականունավոր մարդկանց, հանրապետական կուսակցության եւ մնացած ներկայացուցիչ մականունավոր, հաճախ ծիծաղելի մականունավոր, տենց խոսեինք, չէինք ասում տենց բան, ոչ թե վախենում էինք, չնայած տենց բաների համար մարդկանց պատժեզներում ծեցում էին, չէինք վախենում, այլ համարում էինք, որ դա քաղաքը մեզ էինք հարգում, ինքը պարզ էր ինքը ով է։ Պարոն Թևանյանը եկել աստեղ պրոլետարիատի ոճի մեջ, ես տենց կոմունիստական բանը հիշեցի, Կոմկուսի նիստերը հիշեցի ձեր ելույթը լսելուց, ու հետո իմ մոտ տպավորություն է, որ դուք ձեր լուրերը գրում եք, դուք ձեր լուրերին հավատում եք, եկել մեզ ասում եք, բանը, բարեկեցությունը միայն իրանց հավելացավ, լուրջ, հա, ուզում եք հերթով ասեմ, ում բարեկեցությունը ինչքան է, հա, ում ասենք, օրինակ, որ կայքը կամ որ խմբագիրը ինչ գումարի դիմաց է գործնեություն քաղաքական ծավալում եւ համաձայն է, եթե նույն գումարը մի քիչ ավել լինի նաեւ այլ գործնեության, այլ թիմ պաշտպանի։ Կարամ ասեմ, կարամ ասեմ։ Երեք հերոստալիկները փոխելուց բանը, դենց հայ աչքս ընկավ TV5 հերոստանկերության ռեպորտաժին, որտեղ մեր հարգելի լրագրողներից մեկը խոսում էր, ասում էր, վարչապետին հարցրեցին 5 միլիարդի համասին, ինքը չպատասխանեց, լուրջ, հա, 5-րդ ալիքի ձևավորվող, այսպես ասած, բյուջեն եւ այսպես ասած ձևավորվող թիմը, սեփականատերը, ելույթը, բանա, ռեպորտաժը ցույց տալի, որտեղ խոսվում է ինչ որ 5 միլիարդի մասին, այս պարագայում կարող է մի քիչ քիչ լինի, 4-ը լինի, հա, տենց լուրջ համարում եք, որ մարդիկ այդ ամեն ինչը տեսնում են ու չեն հասկանում։ Գեղամ Մանուկյանը գալիս աստեղ ելույթա ունենում, պարոն Մանուկյան, ձեր ելույթները ինձ հիշեցնում են ձեր հաղորդումները երկիր մեդիայի ալիքով, դրանք ռեյտինգ չունեն, մի նեղացեք, վարկանիշ չունեն, չեն նայում այդ հաղորդումը, դուք դա ասել են, իմ կլիպերը, ես գիտեք ոնց, ես այն ժամանակ հնարավորություն չեմ ունեցել իշխանական կերատրատ աշտակին մոտ լինեմ, իմ համար մարսպետի, փող մարսպետի, նախարարի հնարովի պաշտոններ չեն եղել, որ փող աշխատեմ, ոնց կա, ջայլ տղա եմ եղել, բանակից վերադարձած, ոնց կարողացել գումար եմ աշխատել, որտեվ այն բարեկեցիկ երկրում, որտեղ դուք մեծամասնություն էիք, իմ այդ պահին իրավաբանական կրթություն ունենալով այդ հնարավորություն ունեմ, բայց փառք Աստծո, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ամեն ինչ իր տեղը գցեց։ Մեկ այլ բան, հայրենասիրությունը ուղղակի այս կողմից սենց թափվում է։ Բա ինչի ձեն չէի քանում, որ օրինակ ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ Հայաստանի հավաքականի մարզիկների դոշից Արարատ Սարը հանում էին Սերժ Սարգսյանը, հա, խոսել եք, հա, դեղին քարտը ցույց տված կլնեք։ Վստահ եմ։ Լավ, ինչևէ։ Պարոն Վարդևանյան, դուք ստեղ, ես ներողություն եմ խնդրում, զուտ ուզում եմ իմ կարծիքը ասեմ։ Իմ մոտ տպավորություն է, որ դուք հաճախ խառնում եք դատարանի դահլիճը ազգային ժողովի նիստերի դահլիճի հետ։ Ես հասկանում եմ, որ տենց ինչ-որ այդ փաստաբանական գործնեությունը շատ խորն է ձեր մեջ նստած, բայց ստեղ այնտեղը չի, որ դուք պետք է ձեր վստահորդին պաշտպանեք առավել ևս չի ստացվելու։ Պետք չի, մի արեք դա։ Նորից եմ ասում, կարող եմ հերթով, ես իմ ասած ընդամենը 10-20% է, թե ինչի մասին ես կարող եմ խոսալ։ Կրթության մասին խոսեց, չեմ հիշում, որ մի գործընկերներ կրթության հետ կապված, այո, կրթության ոլորտում շատ անելիքներ ունեք, օրինակ հիշում եմ, որ պատմության գրքերի մեջ ավելացվել էր մարտի 1-ին մասին այսպես մի հոտ բան, պարբերություն, որտեղ գրված էր, որ երկկողմ կրակում էին իրար վրա մարտի 1-ի ցուցարարները եւ իշխանությունը, այդ այնց բաները հիշում ենք, գիտենք, սաղ, եթե տենց տեղեկություն ունեք, կարծում եմ միայն պարոն Քոչարյանի ելույթի, ոչ,